Հանքի շահագործումը Հայաստանի Հանրապետության ողնաշարը կոտրելու է։ Ջրերը դառնալու են թունավոր։ Ծանր մետաղները մտնելու են սննդի շղթա։ Համայնացում պրոցեսը կնալու 40 բաժնետեր կա թուրք։ Այո։ Լիդիանում։ Լիդիանում։ Որ Հայաստանի կառավարությունը գործ է ունենում մի կազմակերպության հետ, մի ընկերության հետ, որը ֆինանսեր չունի։ Հանքարդնաբերության զբաղնողները դրանք մարդասպաններ են, հրեշածնություն, ծնելության ֆունկցիայի խախտում, վիժումներ, մեռելածնություն, ժառանգական հիվանդություններ, օրգանիզմի իմունային համակարգի թուլացում։ Բայց ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք հայտնի բնապահպան կանաչների միության նախագահ Հակոբ Սանասարյանին։ Բայց ձեզ, պարոն Սանասարյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ, քանի որ ձեզ հետ շատ հեշտ է աշխատելը։ Փոխադարձաբար շնորհակալ եմ։ Պարոն Սանասարյան, բնականաբար այսօր խոսելու ենք բնապահպանական խնդիրների մասին, մասնավորապես ամուր սարի հետ կապված, քանի որ օրերս հայտնի դարձավ էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը հայտարարեց, որ 250 միլիոն դոլար արժողությամբ համաձայնագիր է ստորագրվել Լիդիան Արմենիային և Եվրասիական զարգացման բանկի հետ, հանքի վերաշահագործման հետ կապված, ըստ էության կա արդեն հստակ որոշում։ Պարոն Սանասարյան, մի քանի տարի առաջ, հա, երբ հանքի շահագործման հետ կապված կար խնդիր, որ պետք է կրկին շահագործվի, մի շարք բնապահպաններ իրենց զայրույթն էին արտահայտում, ռիսկերի մասին էին բարձրաձայնում, որ հանքի շահագործումը կարող է կործանարար լինել, սակայն այսօր, երբ արդեն իսկ հստակ որոշում, բնապահպանները կարծես թե ձկամպես լուռ են եւ համր, դա բնականաբար ձեզ չի վերաբերվում, մինչ բնապահպանական խնդիրներին առադառնալը կուզենան պարոն Սանասարյան, մի փոքր հետ հայացք նետենք այն եզակի բնապահպանից է, ով սկզբունքորեն շարունակում է իր խոսքը տանել առաջ, մասնավորապես, որ հանքի շահագործումը լի է բազմապիսի վտանգներով։ Պարոն Սանասարյան, ինչով է պայմանավորված, որ այսօր ձեր գործընկերները կարծես թե լուռ են և աչք են փակում ըստ էության բնապահպանական շատ կարևոր խնդրի շուրջ։ Ես կարծում եմ առաջինը երևի շոկային վիճակ է, չէին սպասում, որ այդպեսի լկտի մոտեցում կլինի, քանի որ տարիներ շարունակ ուսումնասիրվել է խնդիրը և ցույց է տրվել, որ անթույլատրելի է ընդհանրապես այդտեղ հանք շահագործելը։ Այդ առումով երևի իրանք մի քիչ պետք է ուշքի կան, անպայման դրա դեմ պայքարը կլինի, ես վստահ եմ։ Եվ ասենք մեկ օր մի շաբաթ չխոսելը դա դեռ չի նշանակում, որ իրենք հաշտվել են այդ հանցագործ ծրագրի հետ։ Այսինքն համոզված եք, որ պայքար այնուամենայնիվ լինելու է։ Դա գիտեք ինչ կա, սա շատ ավելի լուրջ պայքար է պահանջում, քան պատերազմի դաշտում, համարյա հավասարապես։ Քանի որ ասենք, եթե մենք հիմա ժամանակավորապես կորցրեցինք Շուշին և Հադրութը, դա վերականգնելը շատ ավելի հազարավոր անգամ ավելի հեշտ է։ Եթե մենք կորցնում ենք, թունավորվում է այդ տարածքը, որը անընդհատ պետք է աղբյուր դառնա թունավորման հողի, ջրի, օդի, այնել ծանր մետաղներով և ռադիոակտիվ տարերով, սա արդեն անմուղելի է, դա ինչպես Էլլարդն է նշում, կտևի հարյուրավոր, հազարավոր գուցե և ավելի տարիներ։ Այսինքն սա քիմիական զենքով պայքար է։ Այո, այո, սա անդառնալի բան է, դա 100 հազարավոր տարիներ այդ տարածքները կդառնան օգտագործման համար ոչ պիտանի։ Առողջապահության նախարարը վերջին կառավարության նիստից հետո ասել էր, որ բոլոր փորձակնությունները արված են և որևէ այսպես անհանգստացնող խնդիր չի հայտնաբերվել։ Դուք բնականաբար պարբերաբար այդ խնդիրները ուսումնասիրում եք, այսինքն գործընթացի մեջ եք, ինչ ուսումնասիրություններ արեք։ Առաջինը, որ նա բացարձակ անտեղյակ է, նա այս ծրագիրը ոչ ուսումնասիրելը հավանաբար։ Ես եթե որոշ տեղեկություններ ունեմ նման բանը ասում, դա ուղղակի անպատկառ մի անձնավորություն է։ Այդպես կարող եմ ասել, դա հնարավոր չի, կամ սրի կա, կամ տգետ։ Երկուսից մեկը պետք է ընտրել, քանի որ ես կարող եմ հիմա ձեզ ասել, այդ նախագիծը, որ նրանք ասում են բոլոր փորձակրություններ,
փորձակրությունները ցույց են տվել, որ այս ծրագիրը իրագործելու ծրագիր չի, եւ դրա համար վերվել են բազում փորձեր։ Առաջինը որ այդ իրանք որ ունեն այդ դրական եզրակացությունը, լրիվ ուրեմն կեղծ փաստաթուղթ է, դա ընդհանրապես չի կարելի համարել որպես էկոլոգական փորձակրության եզրակացություն։ Ինչ է արված Լիդիանը, ուրեմն ներկայացել է շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատումը, շմագը 840H, 39H, որտեղ ի տարբերություն նախքին շմագների, քան որ մի քանի հատ արել, այստեղ լրիվ ներկայացնում են, լրիվ չեմ ասի, բավականին մանրամասը ներկայացնում է սպառնալիքները, բայց միաժամանակ նաև ինքն իրեն կեղծում։ Դուք պատկերացնու՞մ եք, նա օրինակ նախ այնպիսի թերություններ կա մեջը, որ հիմա իհարկե չգիտեմ ինչքանով հնարավոր կլինի այդ մասին խոսել, հիմա տեսեք ինչ կեղծիկ, նրանք ուրեմն գրում են, որ Հայաստանի Հանրապետության հողին, ջրին և կենդանական աշխարհին, բուսական աշխարհին հասնելիք, ավելի շուտ ջրին, կենդանական աշխարհին, բուսական աշխարհին, հողին ինչ-որ մի բան հաշվարկած է, տնտեսական վնասը գրված է 0, երեքի մոտ էլ գրված է 0, բայց տեսեք, նրանք հենց ջրային առումով գրում են, որ բազմաթիվ աղբյուրներ կցամաքեն կամ հոսքը կփոքրանա, որ ջրի մակարդակը, ընդերքի ջրի մակարդակը, ստորգետնյա ջրի մակարդակը կիջնի և մինչև 60 մետր, պատկերացնու՞մ եք ինչա, որ դրանք կթունավորվեն ծանր մետաղներով, նախ ընդեղ իհարկե իրանք չեն գրում, որ ռադիոակտիվ տարրերով, բայց գրում են բերիլիում և այլն, և այլն, և բայց, այսինքն ինչ ասացում, իրենք նախագծում գրում են, որ կա վտանգ, բայց այդ վտանգը կոչվում են եզրակացության մեջ, տեսեք ինչ են արել, նրանք նույնը արել են կենդանական բուսական աշխարհի համար, գրում են, որ այդ փոշին կխեղդի բուսականությանը, կփոխի նրանց բանը կամ կվերացնի այդ մատնունի ծիրանավորի մինչև 33%-ը կվերանա, երբ որ ես կարծում եմ ընդհանրապես է վերանալու, բայց ինչ է գրում 33%, այդ գիտեք ինչ թիվ է, որ ընդեղ բանը բուսականության այդպիսի բանը, որ վերարտադրողությունը կնվասի, որ ուրեմն կենդանիները օգտագործելով աղտոտված ծանր մետաղներով աղտոտված հենց իրանք էլ գրում են ջուրը, և ուրեմն նաև մորեխների և այլի վրա, որ նստում է այդ փոշին ծանր մետաղներով, ռադիոակտիվ տարրերով, դրանց ուրեմն խիստ վնաս է հասնելու և ասում են նվազելու է վերարտադրողականությունը, այսինքն ծնելությունը, սերուն տալը, և նկարագրում է, որ թռչունների հարցով, գորշ արջի, մնացած, այսպիսի հարցեր, բոլոր տեղը նկարագրում է ինչպիսի կորուստներ, եթե դա յուրաքանչյուր ոլորտի համար նկարագրվի, ես չգիտեմ, տրիլիոնավոր դրամներ կամ տասնյակ և հարյուրավոր միլիարդ դոլարների խնդիրը, բայց վերջում գրում է 0, նախարարությունը, բնապահպանության նախարարությունը, ես բոլորը մի կողմ է դնում, չի նկատում այդ 840 էջը, միայն այնտեղից վերցնում է հետևյալ սուտը, որ հանքավայրը շահագործելուց հետո կյանքը այնտեղ կշարունակվի այնպես, ինչպես որ եղել է նախնական վիճակում, պատկերացնու՞մ եք, չէ, և ինչ ասի հանճարեղ տգիտություն, այսինքն անվախությունն է, նրանք ուրեմն փոխարեն վերլուծելու և իրական պատկերը ներկայացնելու, որը գրում է, որ պետք է մի էքսկավատոր պետք է աշխատի, որի շերեփի տարողությունը 26 խորանարդ մետր է, դա ինչ նկարագրելու բան է, և նման բաներ ու թեջանոց յուրաքանչյուր էջի վրա կնիքը դրած և ամբողջովին կեղծիք, բոլորը ցույց են տվել, որ դա բացարձակորեն կեղծիք է, գործը մտցրեցին դատարան, բայց այսօրվա իշխանությունները առավել դաժան գտնվեցին, և դատարանը փաստորեն Հայաստանի Հանրապետությունում չի գործում, առանցին դեպքերում միայն այդպես կա, և հետո տեսեք,
տեղական փորձագետները ցույց տվեցին, որ եկեք էկոլոգիա բառը մենք շատ քիչ օգտագործենք, որ հանքի շահագործումը Հայաստանի Հանրապետության ողնաշարը կոտրելու է։ Տեսեք, արփա, դարբ եւ որոտան գետերը աղտոտվելու են ծանր մետաղներով եւ ռադիոակտիվ տարերով։ Այդ ծանր մետաղներն ու ռադիոակտիվ տարերը հետագայում լսվելու են բոլոր այն որոգելի տարածքները, որը տասնյակ հազարավոր հեկտար տարածքներ է այդ որոգում ամբողջ այդ ցանցը, եւ աստիճանաբար տարիս տարի այդ ռադիոակտիվ նյութերի եւ ծանր մետաղների թիվը, քանակությունը տվյալ հողերի մեջ մեծանում է։ Պատկերացնում եք, այս ուրեմն ամեն ինչը այդպես ցույց է տրված, ուրեմն այդ ջրի կորուստը, հողի կորուստը 444,000 հեկտար է, բայց իրենք ասում են, որ ավելի շատ տարածքներ կաղտոտվի եւ բնականաբար քամիները, այնտեղ շատ ուժեղ են քամիները, այդ փոշին տարածում են, ինչքան հնարավոր է, տեսակ չէ, ջերմուկի վիճակը ինչ է, երբ որ նրանք մանրացնող սարքը մի քիչ աշխատես, կամ այդ աշխատանքները, շինարական աշխատանքները անում, լվացքը փռում է, լվացքերով փոշին նստում է։ Եվ ինչ կլինի, որ արդեն իսկականից, երբ որ մանրացման պրոցեսն է կրնում։ Հա, մի խոսքով, հետո Նիկոլ Փաշինյանը ուզեց ցույց տալ, որ ինքը ժողովրդի ձայնը շատ է կարևորում, եւ բուլղարական այդ ընկերությանը Էլարդին տվեց, որ նախագիծը ուսումնասիրի, եւ ասաց ինքը ինչ ասի կանենք։ Բայց հետո իմիջոլոս մինչև այդ նաեւ բան Հարութ Բրոնոսյանը Միացյալ Նահանգներից իր միջոցները ծախսելով հայտնի մասնագետներ տարբեր երկրների այդ բնակավարի բերեց եւ ելի ուսումնասիրեցին այդ խնդիրը, շատ լավ եզրակացություններ տվեցին։ Հիմա Էլարդը, Էլարդի ուրեմն հաշվետվությունը մենք սպասում ենք, որ պետք է հրապարակվի, բայց չէր հրապարակվում։ Չէր հրապարակվում, դրանք պատճառաբանում են, որ գիտեք ինչ կա, մասնագիտական թարգմանությունը, Էլարդը ուշացնում է, այդպես։ Բայց պարզվեց, որ Էլարդը ժամանակին իր եզրակացությունը տվել է, եւ նրանք հետո ինչ էին ասում, մենք չենք ուզում հրապարակել, այսպես բանավոր իրար մեջ փսփսում էին, որ բնակցությունը չզայրանա, քանի որ Էլարդը լրիվ հիմնավորում է, որ ամուսարի այդ հանք երևակում է, իրանք հանք են ասում, ես հանք երևակում եմ ասում, քանի որ այնտեղ ոսկի չկա, հասկանում եք։ Հա, ուրեմն բանը պետք է շահագործվի, բայց հետո Էլարդի փաստաթուղթը 295-H թարգմանությունը, ուրեմն ցույց տվեց, հիմա լավ կլինի, որ ես այդ Էլարդի այդ մի քանի կետերը կարդամ, որպեսզի, հա, շատ կարևոր է, քանի որ հիմնավորելու համար, հա, իհարկե, իհարկե, ես ագնոստ եմ դնում, շատ լավ, ուրեմն նրանք ինչ է Էլարդը, որ ասում են իրենց օգտին է խոսում, փաստորեն ինչ է գրում եզրակացության մեջ Էլարդ, ամուսարի տեղանքի երկրաբանական գնահատումը թերի է, այսինքն երկրաբանության ուսումնասիրությունները թերի է կատարված։ Ըստայությամբ հաստում է։ Հա, մյուս կետը Էլարդի կարծիքը, ամուսարի տեկտոնիկ բլոկը շրջապատող խզվածքները չեն ուսումնասիրվել։ Պատկերացնու՞մ եք։ Երկրորդ կարևոր խնդիր։ Դա շատ կարևորագույն բան է, շատ կարևորագույն բան է, եւ ըստ գրում է, որ այդ տեկտոնիկ խզվածքների այդ բլոկների տեղաշարժը կբերի, ասենք կարող է առաջացնել տարևանի լցակույտը, որ կա դատարկապարների, եւ բանը կուտային տարանավաստման, այդ որտեղ որ կուտակում են հանքաքարը եւ վրան ավելացնում են նատրիումի ցիանիդ։ Հա, բարձրությունը պատկերացնում եք, առաջի փուլում 120 մոտ մետր։ Եվ ասում են, որ այդ բան կլինի, կարող է ճակի այդ շերտերը, նախ տակը իբր բարակ 2 մմ-նոց պոլիեթիլենը դրած, իսկ վերևն էլ հող, ասում են, դրանք որ ճակեցին, շերտեցին եւ հողը տեղը շարժվեց, ուրեմն այդ ամբողջ այդ ինչ որ կա, այդ բոլորը միասին եւ տարածման այդ գույտը եւ դատարկ ապարները միասին 464 միլիոն տոննա
պետք է վերցնեք եւ տեղափոխեք ուրիշ տեղ։ Պատկերացնու՞մ եք։ Հա։ Եվ նա ինչ ասում։ Եվ ասում է, որ այսպես կարդամ, որ թթվա գոյացնող ապարների մերկացումը ուրեմն կարող է շրջակա միջավայրի վրա ազդել հարյուրավոր կամ հազարավոր կամ գուցե եւ ավելի տարիների ընթացքում։ Դուք պատկերացեք, երկրն ագրում հարյուրավոր տարիներ, հազարավոր, բայց ավելի շատ։ Այսինքն տասնյակ հազարավոր։ Այսինքն տվյալ փաստերը, տվյալ ահազանգող փաստերը անտեսվել են այսօր։ Ես լավ կլինի, որ ուղղակի մենք հիշենք մի երկուսն էլ կարդամ ուղղակի։ Ուրեմն այդ շմագի մեջ, այսինքն գնահատում ասում մեջ, չի քննարկում այն սողանքների պոտենցիալ ակտիվացումը եւ հետևանքները, որոնք հնարավոր է առաջանան պայթեցումների հետևանքով։ Ուրեմն այդ տարածքը, որ կա Ամուսարով գնում մինչև Գորհայք, դա համարվում է Հայաստանի երկու խոշոր սողանքներից մեկը։ Այ այդ մասին շատ լավ գիտի երկրաբանության ֆակուլտետի դեկանը։ Նրանով զբաղվել է, ես չգիտեմ, ինքը լավ կնի այս մասին ինքը խոսի։ Սնդիկի խնդիրը քննարկի չի, գրում է, շատ տեսեք է, սնդիկը, քանի որ բնակչությունը շատ զգայուն է այս հարցում, դրա համար իրանք սնդիկը կա, բայց սնդիկի մասին չեն խոսում։ Հետո ուրեմն կանք Հասյանը, դա կապտաթթուն է, որ խիստ թունավոր, արտանետումները ներկայացված է ելանյութի 0.5% չափով։ Երբ նմանատիպ արտադրություններում արկա է մինչև 7% արտանետում։ Դուք պատկերացնեք, չէ՞, ասենք ուրիշ տեխնոլոգիաներում, որ նույնատիպ արվում է, մինչև 7% արտանետում։ Սրանք վերցել են 14 անգամ նվազեն ցույց տվել։ Մյուս հանցագործությունը, ոյ, բացակայում է հանքաքարի ցիանիդային եղանակով մշակման ընթացքում մոտ 1 միլիոն խորանարդ մետր աղտոտված ջրի մաքրման միջոցառումը։ Ի միջոլոց ես ի պատիվ ելարդ է, մերոնցից եւ ոչ մեկը այս հարցի վրա, քանի որ մենք չգիտեինք, մենք չունեինք տեղեկություն։ Պարզվում է, որ 1 միլիոն, մոտ 1 միլիոն խորանարդ մետր առաջանում է ցիանիդային մշակումից տան, դա ի՞նչ է նշանակում, որ դա իր մեջ պետք է պարունակի այդ ծանր մետաղները, բոլոր այդ փունջը, ռադիոակտիվ ուրան, թորիում եւ այլն եւ այլն, եւ սա 1 միլիոն խորանարդ մետր մի ջրամբար է։ Պատկերացնու՞մ եք, մի քանի 100,000 խորանարդ մետրով կառուցում են ջրամբար եւ ուրախանում են, որ ջրային պաշար են կուտակել։ Պարզ է, տեսեք, ամեն մեկը մի ռումբա է, որ նախագիծը այս բոլոր թերությունները ունի։ Հետո ուրեմն տեսեք, թթվային պոտենցիալը սխալ է հաշվարկված, ուրեմն գործակիցը չեն օգտագործել եւ թերագնահատվել է պոտենցիալ թթվագոյացումը։ Սա մեծագույն հանցագործություններից է եւ ամենակարևոր հարցերից մեկն է, երբ որ մենք անընդհատ խոսում ենք թթվային դրենաժի մասին, թթվային դրենաժը պայմանավորված է հենց թթվագոյացնող այս ապարների արկայությամբ եւ այդ պրոցեսով։ Իրենք վերցել են եւ կիսատ են ներկայացրել։ Տեսեք, ես էլի ելարդը բացահայտեց։ Լավ, ես մի գոցե եմ ակսամոնապակեմ այդ բանը։ Այ, եվ իրենք ընդհանրապես տեսեք, ինչ ասում ելարդը, ելարդը գրում է, որ այդ շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատումը, այդ 800 էջանոց փաստաթուղթը, ուրեմն կատարված է օրենքի խախտումներով, հակասություններ այնտեղ կան, թերություններ եւ կեղծիքներ, ինչպես նաեւ վերջը մի խոսքով կեղծիքներ։ Ես միայն իրանց կողմից,
Ես միայն LRD-ի կողմից այսպեսի կերտել եմ։ Պարոն Սանասարյան, դուք մեջ բերելով LRD-ի, հա, եզրակացությունները, հիմնավորումները, խոսեցիք, բարձրաձայնեցիք, հիմնավորեցիք, թե ինչ բնապահպանական աղետի հետ կարող են գործ ունենալ։ Կխնդրեմ մի փոքր ավելի մանրամասնել, այսպես ասած, ժողովրդական լեզվով, հա, ինչ են ունենալու, այսինքն, ես ճիշտ հասկացա, որ հանքի վերաշահագործման դեպքում սկզբնական մի քանի տարին գուցե այդ խնդիրը իհայտ չգան, խնդիրները իհայտ են գալու արդեն որոշ ժամանակ հետո։ Եվ ինչ կոնկրետ, ինչի ենք ականատես լինելու, պարոն Սանասարյան, խնդրում եմ մի փոքր այս առումով։ Հասկանալի է, դե ինչ են ականք, մենք այսօր օգտվում ենք արփա դար որոտան գետերի ջրերից, դա տարեկան հոսքը մոտարապես մոտ մի քիչ պակաս 1.5 միլիարդ խորանարդ մետր։ Այս ջրերը դառնալու են թունավոր։ Բանդա, այդ որը հիմնական ոռոգման աղբյուր։ Այս ջրերի ոռոգման հետևանքով ուրեմն այս ծանր մետաղները մտնելու են սննդի շղթա։ Մրգը այգիներ են, արոտավայրեր, վարելահողեր, ինչ որ գյուղատնտեսական մթերքներ կա, կաթնամթերքը, միսը, անասունների, այսինքն այն ինչ որ օգտագործած, սրանք բոլորը ուրեմն հարվածի տակ են ընկնելու, եւ ասենք իհարկե տասնյակ տարիներ հետո այդտեղ գնալու է ամայացման պրոցես։ Ամայացման պրոցեսը գնալու եւ այնտեղ ապրելու մասին խոսք չկա։ Ժամանակին, երբ որ սովետական միությունը ուզում էր այնտեղ ուրանի եւ այլի հանքեր հանել, կար այդպես։ Հա, հիմա որ գնանք Վայքի Երեկնաձորի շրջանի գյուղերը եւ այնտեղ մի քիչ տարիքով մարդկանց հետ հանդիպեք, կտեսնեք, որ նրանք բերել բաժաննել են թղթեր։ Եթե ուզում եք, ձեզ համար նոր հողատարածներ կտանք ուրիշտեղ, բնակարանք կառուցենք եւ գնացեք ապրեք, իրանք չեն համաձայնել։ Իսկ հիմա արվում է հետեւյալը։ Ես ասում եմ, որ գնալու է դեպի ամայացում։ Իհարկե, իրանք գիտեն, դա բանն է, իրանք շատ լավ գիտեն։ Ինչա, կարծում եք Լիդիանը չգիտի։ Լիդիանը մեզանի շատ լավ գիտի, քանի որ Լիդիանի տնորենը Հայկ Ալոյանը եւ մի հրաշալի անձնավորության տղա, որը հորից ոչինչ չունի բնավորությամբ, մանա Պետրոս Ալոյանը, պրոֆեսոր, որը իմիջալոց ցույց տվեց այդտեղ ուրանի առկայությունը, քանակությունը, եւ ընդհանրապես Ալոյան Պետրոսը շատ մեծ գործ է կատարել այդ հարցերում, եւ միաժամանակ նա շրջանառության մեջ դրեց ուրանի եւ ծրված ուրանի այդ քարտեզի այդ գաղափարը, որը մեզ շատ է օգնում այդ հարցերում, եւ մարդիկ դա ընկալում, հասկանում են։ Հա, այսինքն հայրը պայքարում էր բնապահպանական խնդրի շուրջ, իսկ որդին ըստեյության նպաստում է բնապահպանական աղետին։ Իհարկե, եւ նա նույնիսկ իր հոր հոդվածներից մեկը, որը տվելա Ռուսաստանում, Մոսկվայում, Գորնի ժուրնալ, նա փորձում էր ցույց տալ, հերքել, որ այդ բանը սխալ է, հայրը սխալվել է, քանի որ խոշոր օգուտների հետևից են գնում։ Ինչու է սա այսպես։ Այդ ճիշտ ասած, ես կուզենայի մի հայտարարությամբ հանդես գալ։ Խնդրեմ։ Տեսեք, արդեն տարիներ շարունակ ուրեմն Հայաստանի արդեն գլխավորապես, երբ որ հանքարդյունաբերությունը մասնավորացվեց, դա սկսումա 4-5 թվից սկսած։ Արդեն 15-17 տարի է, որ հանքատերը իրեն զգում է Հայաստանի տեր։ Այսինքն ոնց որ սովետական միության օրոք, սովետական միությունը հանքը շահագործում էր եւ թափոնը լցնում էր իր տարածքի վրա, բնականաբար չպետք է վճարեր, չէ՞։ Նույնը անում են հիմա եւ օրենքներ են ստեղծել, օրինակ թափոնների մասին օրենք, որտեղ հանքարդյունաբերական թափոն չկա, գրված է լցակույտ։ Ոչանքը ոչ թե համարում է թունավոր թափոններով կուտակված մի զանգված, ոնց զանգված է թափան, այլ ընդամենը տեխնացին հանք։ Տեսեք ինչ ստորություն, քիչ ավորնախ, որ դա հանք կոչվել չի կարող, քանի որ այնտեղ պաշարները գնահատված չեն, հետո իրանք ինչ որ հնարավորը հանել են, իհարկ ընդեղ ուրիշ բաներ էլ կա, բայց դրա համար նոր պտի մի տարասներ աղտոտվի, նոր ոչ չասվի։ Հիմա մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում հանք արդնաբերությունը հարկվի,
Եթե հանքարդյունաբերությունը հարկվեց, այս կալքի բոլոր խնդիրները կվերանան։ Օրինակ ես հաշվել եմ ամուսարի համար այդ իրանց 464 միլիոն տոննա թափոն առաջանալու։ 90 միլիոն տոննա հանքաքարը վերամշակելուց ուրեմն առաջանում է այսքան թափոն, քան որ բանը կա, դատարկապարներ։ Եթե բնապահպանական վճարների դրուկաչափերի մասին օրենքով ղեկավարվենք ու յուրաքանչյուր 5 դասի համար նշանակենք որոշակի կներ, ես հաշվել եմ մոտավորապես $14 միլիարդ Լիդիանը պետք է հարկ վճարել միայն թափոնների համար, հողի համար չեմ ասում, չերի կենդանական բուսական աշխարհի համար չէ։ Հիմա երբ որ հաշվում եք, նա ուրեմն այս բանում ոսկու պարունակությունը ընդամենը 780 միլիգրամ է 1 տոննայում։ Սա ընդհանրապես հանք չի, հասկանում եք դա ինչ է։ Հա, եթե հաշվում եք, իրանք գրում են, որ 73 տոննա ոսկի կա, եւ իրենք էլ գրում են, ասենք բարձր տոկոսով կորզելու ենք, գրում են, որ 63 տոննա ստանում ենք ոսկի։ Հիմա այդ 63 տոննան, երբ որ հաշվում ես, մոտավորապես $2.5 միլիարդ անում։ Հիմա որ հիմարը 14 միլիարդ դոլարը կմուծի պետական գանձարան, որպեսզի ստանա եկամուտ իր ծախսածի չնչին մասը։ Եթե մենք հանքարդյունաբերությունը բերենք հարկային դաշտ, այս կարգի խոսակցությունները եւ այդ բոլորը, որ հարցագրել են Հայաստանի վրա, փաստորեն սա հարցագում է Հայաստանի վրա, մենք կորցնում ենք մեր ջուրը, մեր հողը եւ մեր ապրելու միջավայրը։ Ես ուրեմն կխնդրեի Սփյուռքի հայությանը, եթե ես հաղորդում եմ իրանցից որևէ մեկը կլսվի, յուրաքանչյուր մեկը, ասենք ձեզ հետ կապ հաստատի, ես կարող եմ տալ նաև իմ էլեկտրոնային փոստի համարը, որ իրեն գրեն, հետևյալը, յուրաքանչյուր 1 տոննա փոչանքը, 1 տոննա փոչանքը պետական կամ մասնավորի տարածքում տեղադրելու դիմաց ինչքան են վճարում։ Եվ երկրորդը, եւ դատարկ ապարները, ելի հանքարդյունաբերության թափոնները, ելի 1 տոննայի վարձավճարը, թե ինչքան պետք է վճարեն պետությանը կամ մասնավորին, որ այդ թափոնները լցնեն։ Օրինակ հիմա ես ձեզ ասեմ, Հայաստանում կարգը հետեւյալն է։ Առաջի կարգի թափոնը հենց փոչանքը, որը պետք է ասեմ, այդ շատ չնչին գումարներ են։ Ուրեմն 48,000 դրամ 1 տոննայի համար, դա չնչին գումար է, շատ։ Երկրորդի համար ուրեմն դրա կեսը 24,000, երրորդ, չորրորդ գալիս է վերջինը, որը վտանգավոր թափոն չի, հող եւ այլն եւ այլն, դրա համար 600 դրամ, այդ կարծում եմ պետք է փոքրացնեին։ Հիմա ուրեմն մենք ժամանակին դիմել ենք վարչապետին, առաջ այդ ժամանակ Տիգրան Սարգսյանն էր, Տիգրան Սարգսյանի հետ ուրեմն քննել ենք այդ խնդիրը, եւ ինքը 2 անգամ կառավարության նիստում լրջորեն քննել է խնդիրը, հանձնարարականներ տալով, եւ ահագին այդ գործողությունները գնաց, բայց կիսատ մնաց գործը։ Երբ որ եկավ Հովիկ Աբրահամյանը, այն նամակը, որ ես հանձնել եմ նրան, ուրեմն ձևակերպեցի Հովիկ Աբրահամյանի անունով։ Երբ որ եկավ Նիկոլ Փաշինյանը, դա հենց 18 թվի հունիսին, ուրեմն նրան ենք ուղարկել եւ ոչ մի պատասխան դրան, ոչ մի պատասխան։ Եվ կուզենամ ասել, որ եկեք իրավագետներին, ընդհանրապես տնտեսագետներին համախմբեն, քանի որ ես չէի ուզենա, որ անընդհատ ասել էկոլոգիական սպառնալիք, էկոլոգիական, գիտեք ինչ կա, տնտեսությունը մեռնելու է, տնտեսությունը, բարզա, այդ ինչի մասին է խոսքը։ Այ այդ խնդրում եմ, եթե հնարավոր է դա տարածվի, ես նաև կթողնեմ ձեզ մոտ, ես կարծում եմ մոտս կլնի, եթե չէ ես կուղարկեմ նամակ, որը ուղարկել եմ Տիգրան Սարգսյանին, հաշվարկներով ամբողջ, հետո այդ նույն նամակը թարմացրած 14 թվին հանձնել ենք Հովիկ Աբրահամյանին, եւ նաեւ 18 թվին մեր ժողովրդի թշնամի Նիկոլ Փաշինյանին։ Կներեք, եթե ձեզ կվնասեմ այդ մտքերը ասելով,
Ես կարգի բանի հայտարարությունը սրա հետ էր կապված, ես կթողնեմ այդ տվյալները։ Շատ լավ։ Պարոն Սանասարյան, մոտավորապես ինչքան ժամանակ հետո մենք արդեն կամաց-կամաց կառերեսվենք հանքի շահագործման դեպքում իհարկե եկող վնասների հետ։ Առաջին այսպես Առաջինը որ փոշին հենց միանգամից նույնիսկ շինարարության ժամանակ արդեն խեղդում էր ջերմոկին այդ ժամանակ։ Փոշին, հանքային փոշին էլի լցելու է բուսականության վրա, կենդանական աշխարհի, հենց նախագծում էլ գրված է այդ շմագում, Լիդյանի ստեղծած շմագում, որ մանր կաթնասունների մեծ կորուստ է լինելու, և այլն, և այլն։ Ուրեմն դա հենց սկզբից փոշին կլինի, այդ փոշին նստելու է նաև Կեչուտի ջրամբարի մեջ, այդ փոշին նստելու է Կեչուտի ջրամբարի մեջ, այդ ընդեղից էլ գալիս է արդեն պետք է մտնի Սիվանալիչ։ Իհարկե, տեսեք ինչ կա, որը տան կետը հետո մտնում է Սպանդարյան ջրամբար, չէ՞։ Այո։ Նրանք սկզբից տարալվացման այդ հրապարակ կոչվածը կառուցել էին բանի, որը տան կետի ցախ ափին։ Ես այնտեղ եղել եմ էլեկտրական էներգիա տանելու համար, այդ բետոնյա սումներ, ահագին աշխատանք էին արել։ Եվ հանգարս, ինչ որ չգիտեմ ինչ պատրվակով, գրեցին, որ Գորհայքի բնակչությանը վնաս տալու և տափաստանային բազեի վնաս տալու համար որտեղ ապրում է, տեղափոխում ենք գնդեվազից 1-2 կիլոմետր հեռավորություն, այսինքն 1 կիլոմետր հեռավորության վրա, այսինքն ստացվում է, որ մի տափաստանային բազեն ավելի շատ արժի, քան ամբողջ գնդեվազի և ջերմուկի բնակչությունը։ Եվ իրենց համար։ Սա, գիտեք ինչ կա, շատ կներեք, ես դուք չմոռանաք ձեր ասածը։ Ես կարծում եմ այստեղ նաև դիվերսիա կա։ Նրանք ինչու վերցեցին, եթե նրանք պետք է տարալվացման հրապարակ այնտեղ կառուցեին, մեկը, որը տան կետը աղտոտվելու էր ռադիոակտիվ տարերով և ծանր մետաղներով։ Ինչու նրանք բերեցին և դրեցին այնտեղ, որտեղ նաև սպառնալիքը ամբողջ, ասենք, արփագետի կիրճի համար։ Ինչու՞, քան որ տարալվացման հրապարակը որոտան գետի բանի արփագետի վտակներից երկուսը անցնում է այդ բանի տարալվացման հրապարակով, որի բարձրությունը պետք է հասնի մինչև 120 մետր եւ ավել։ Պարզ է։ Եվ ուզում եմ ասել, որ թե ինչու տեղափոխեցին, ինչու՞։ Եվ նաև ես չգիտեմ, գուցե ես կասկածում եմ, հավանաբար Հայաստանի ավերման ծրագիրը, սա Հայաստանի ավերման ծրագիրը, քանի որ տրամաբանություն, ուրեմն չկա տրամաբանություն, առողջ տրամաբանություն չկա այս նախագծի մեջ։ Այսինքն գումարներ են ներդրվում միջազգային, հա, այսպես դիվերսիոն չակերտավոր խմբերի կողմից, որպեսզի վերջնականապես ավիրեն, կործանեն Հայաստանի Հանրապետությունը։ Տեսեք ինչ կա։ Ես մեկը հրապարակ եմ, չգիտեմ, 40 բաժնետեր կա թուրք։ Այո։ Լիդյանի, այդպես, ես գիտեմ 40, թե 30, ես թող ինձներեն, ես էլ թեևը մոռացա ինչ կանամ, բայց մի 2-3-4 տասնյակ, պարզ է, թուրքերի վերաբերմունքը շատ պարզ է, նրանք 15 թվին ասում ենք թողնենք մի հայ, են էլ ազգերի թանգարանի համար, մի հատ, հիմա նույնը հայտարարում է Ադրբեջանը թուրքերի և մյուսների, ասենք, նույն բանը կրկնելով։ Եվ վերջապես ինչքան կարելի է ոչխարի նման, ասենք միայն կանգատվելու ապրենք, առանց խնդիրները վերլուծելու, առանց ռեալ, իրական, մահաբեր վտանգը չգնահատելու, ինչքան վերջապես։ Եվ տեսեք, նաև Լիդյանը, եվ որ նաև ես տես ինչ պարտքերի մեջ է, մոտրապես 1 միլիարդի չափ ասում եմ պարտքեր ունի, ես հուսամ, որ մի ֆինանսիստ այս խնդիրը լավ կներկայացնի, քանի որ ես չէի ուզենա դրան անդրադառնալ։ Բայց ինչ է նշանակում, որ Հայաստանի կառավարությունը գործ է ունենում մի կազմակերպության հետ, մի ընկերության հետ, որը ֆինանսեր չունի, այդ դմբոկ կառավարություն, եթե նա վաղը սխալ անի, դու նրան ո՞նց պետք է պատժես, դու չես կարող բռնագրավել նրա ունեցվածքը, քանի որ չունի ունեցվածք։ Օրինակ ոնց որ թեղուտի համար, չէ, էլի տեսակ ինչեր խոստացան, եկավ թեղուտը,
շահագործեցին այնտեղ որտեղ որ կար լավ հարուստ ասենք հանգման մետաղներ այդ արեցին հիմա ուրեմն երկու անգամ դադարեցին եւ հիմա այնտեղ բարձա կարծում եմ նույնը այստեղ պետք է անեն հետո այստեղ մի ուրիշ դիվերսիա կա եթե դուք նախագիծը նայեք նաեւ երկրաբանական ֆոնդի տվյալները որը կատարել է հենց լիդիանը նրա հաշվետվությունները այնտեղ ասենք 100 հազարավոր տոննա տիտան կա, 100 հազարավոր տոննա նիկել եւ այլն եւ այլն։ Ես կարծիքին եմ, որ նրանք հիմա որ Ջերմոքի ճանապարհի շրթունքին որ դրեցին տարալվածման հրապարակը, որ ցիանիդո բերի վերամշակեն, այդ վերամշակելուց հետո, քանի որ ֆլատացիոն եղանակով իրենք չեն կարող ոսկին այնտեղից կորցնել, քանի որ ոսկի չկա, ցիանիդով էլի մի բան կփոքեն։ Նրանք Հայաստանի կառավարությունը ելի կներկայացնեն նոր նախագիծ, որտեղ ցույց կտան իմ ասած եւ չասած մետաղների հսկայական քանակությունները եւ կհիմնավորեն, որ եկեք դա սխկենք եւ ֆլատացիոն եղանակով այդ մետաղները հանենք։ Բարզա։ Եվ մյուս կողմից Եվրոմիության մի կարծում եմ կոնվենցիայով թե մի փաստաթղթով արգելված է Եվրոմիության երկրներում ցիանիդային եղանակով հանքաքարի վերամշակումը։ Սա գիտեք ինչ ավերիչ բան է, եւ եթե ցիանիդային եղանակը մտնի շրջանառության մեջ լիդիանով, ուրեմն ամբողջ Հայաստանը փոքր քանակությամբ եւ տեսեք, ուրեմն նրա հաշվետվություններից մեկի մեջ գրված է լիդիանի, որ հանքաքարի 62%-ի մեջ ոսկու պարունակությունը 150 միլիգրամից պակաս է։ Սա ինչ, այսինքն ստացվում է, որ Հայաստանում ոչ տնտեսագետ ունենք, ոչ իրավաբան ունենք, ոչ ունենք ազգային անվտանգության ծառայություն, ոչինչ չունենք։ Շատ լավ, պարոն Սանասարյան, ամփոփելով մեր զրույցը կուզենամ նաև անդրադառնալ, մի փոքր փակագծեր բացեք։ Կարծում եմ մեր հետևորդները, ձեր հետևորդները գուցե մի մասը գիտեն, մի մասը չգիտեն, մենք գիտենք, որ Լիդիան Արմենյան հայցեր ներկայացրել ընդդեմ ձեզ պատասխանատվության ենթարկելու, մասնավորապես իբրև թե վիրավորանք եւ զրպարտություն էիք հրապարակային հնչեցրել նրանց կողմից, սակայն ձեր հակափաստարտներ ներկայացնելու պարագայում վերջիններս կամովին իրենք են հրաժարվել հայցից եւ հայցը մերժելու կարճելու միջնորդություն էին ներկայացրել, ավելին նաեւ պարտավորեցրել էր դատարանը, որպիսի հոգու ձեզ բռնագանձվի որոշակի գումար։ Ինչ հայցի մասին էր խոսքը եւ ինչու նրանք ըստ էության նահանջեցին, երբ ներկայացրեցի հակափաստարկներ։ Դե այնտեղ ցույց տվեց, որ նախագիծը, ուրեմն նախ որ դատարանի վճիրը այդ 50,000 դրամը, որ իմ օգտին կարողացա բռնականձևը, դա ցույց է տալիս, որ նախագիծը, այդ որ մենք ասում ենք կեղծիկներ, խարդախություններ եւ սպառնալիքներ եւ խաբեություններ, ես այնտեղ ասել եի իհարկե, որ անպատկար Եմ ստախոս այդ բարերները, որ Նիկոլ Փաշինյանն էլ Լիդիանի քարոզիչն է, հա, այդ բաների համար, եւ նրանք, երբ որ ուղարկվեց, ուրեմն փաստաբանները, երկու փաստաբաներ, նրանք նաեւ պատճենը ինձ ուղարկեցին, որ բան, բայց փաստորեն ես դատը շահեցի, որ նրանք եւ կեղծարար են, եւ պետությանը Հայաստանի տնտեսությունը քայքայող ավերով։ Ես հանքարդնաբերության խնդիրը մի քիչ նայել եմ։ Իրականում հանքարդնաբերության զբաղնողները դրանք մարդասպաններ են, բայց ոչ թե այսպես բանով, որ խփում սպանում ֆիզիկապես, այլ դանդաղոր են։ Նախ որ հիվանդություններ, հետո ծնելության վազում, օրինակ այստեղ մի թղթի կտոր կար, ես կուզենայի կարդալ, այդ ծանր մետաղների համար Դեսեք ինչ է։ Իհարկե այնտեղ ես թարգմանաբար հանել եմ վտանգավոր նյութերը արտադրության մեջ, մետաների եւ այլն եւ այլն, բայց ընդհանուր ինչ հիվանդություններ են առաջացնում։ Էլի որպեսի հիշողության, ընդհանուր այդ բոլորից այսպես բան։ Նյարդային, հիշողության, մաշկային, սրտանոթային, աղեստամոքսային, ոսկրային, լյարդի, շնչուղիների, երիկամների, թոքերի հիվանդություններ, լուսավախություն, աճի ուշացում եւ
բուսական աշխարհում եւ կենթանական մարդու մոտ ուսմանը կմախքի փոփոխություն, հասակի փոքրացում, մկանային ցավ, ընդհանուր թուլություն, օրգանիզմի ջրազրկում, խոսքի խախտում, հոգի ճնշվածություն, գիտակցության մտագնում, քնի խանգարում, քաշկեղ, սաղմնաթունավորում Ֆիզիոլոգական էվոլյուցիայի են ենթարկում։ Հրեշացնություն, ծնելության ֆունկցիայի խախտում, վիժումներ, մեռելացնություն, ժառանգական հիվանդություններ, օրգանիզմի իմունային համակարգի թուլացում, նյութափոխանակման գործընթացի խախտում, ферментների ակտիվության նվազում, պաշտպանիչ ռեֆլեքսների մարում։ Ես ուղղակի այդ հանեցի, որպեսզի Ինչի հետ մենք ըստերության ակամ առրելեցինք։ Եվ գիտեք ինչ կա, եթե կառավարությունը ընդհանրապես չի տեսնում, հա, եւ միայն կոռուպցիան եւ ուղիղ նրանցից շատերը իհարկե առանձնատներ կկառուցեն եւ այլն ուրիշների կյանքի վրա, ուրիշների կյանքը նրանք կդնեն իրեն շենքերի հիմքերի տակ։ Այս այա Եվ նրանք, ես ասում եմ, նրանք անուղակի մարդասպաններ են։ Մարդասպաններ, շատ ավելի լավ է վերցնել մի զգալի մարդկանց քնդակահարել, քան ընդհանրապես բերել այսպիսի վիճակի։ Հասկանալի է։ Շատ շնորհակալ եմ, պարոն Սանասարյան, այսքան մանրամասն մասնագիտական հիմնավորված զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։